1980-ականներին միայն Օձունում 5 գրադարան կար, այսօր մեկը հազիվ է գործում։ Ընդհանրապես շրջանների գրադարանների վիճակը մտահոգի չէ։ Միայն այս տարի շուրջ 3-ից 4000 գրականություն հայթայթեցինք մարզերում բաժանելու համար, ասաց գրողների միության նախագահ Լևոն Անանյանը։ Այսօր գրադարաններում գրքերը չեն համալրվում, ընդդեմ գրքերը բարոյապես ու ֆիզիկապես բաշխում են։ Այսօր մեր սերունդը, նոր սերունդը իսկապես չի կարողանում այս քաոսի մեջ կողմնորոշվել, իսկ մենք գիտենք չկարդացած հոգևոր աշխարից սպրդած սերունդը ինչ ուրեմն դերբար կարող է ունենալ։ Ըստ գրողների միության նախագահի, պետությունը տարեկան 135 միլիոն դրամ է հատկացնում գրահրատարակչությանը, որով 2000 ներկայանալի գիրք է տպագրվում, սակայն այդ գրքերը մայրաքաղաքից դուրս չեն գալիս։ Մի ժամանակ գիրքը լավագույն նվերն էր համարվում, այսօր բջջային հեռախոսն է դարձել մոդայիկ, նշում է Լևոն Անանյանը։ Սրա համար բոլորս հավասարապես մեղավոր ենք և պատասխանատու։ Պետությունը, մտավորականությունը, հասարակությունը, դպրոցն ու ընտանիքը պետք է լրջորեն մտածեն այս ուղղությամբ։ Գիրքը մեզանում ապրանք չի դառնում, որև մեկը չի ուզում փողներ դնի հետ ասպարեզում, որովհետև չի արդարացվում, շարուն չի ապահում։ Հայաստանի Հանրապետության գրողների միության նախագահը Օձունի համար մեկ դպրոցի մանկավարժ Հասմիկ Խուրիջանյանին հայ գրականության ուսուցման բնագավառում ծանրակշիռ վաստակի համար Սիլվա Կապուտիկյան հիմնադրամի կողմից պատվոգիր հանձնեց։ Հասմիկ Խուրիջանյանը 1974 թվականից Սիլվա Կապուտիկյանի հետ ջերմ նամակագրական կապ է ունեցել։ Այս նույն դահլիճում 2 ժամ շարունակ հնչել է Սիլվա Կապուտիկյանի պոեզիան։ Մենք նամակագրական կապ ենք պահպանել իրար հետ, և այսօր գնահատված լինել հենց այդ հիմնադրամի կողմից ինձ համար ամենամեծ պարգևն եմ համարում։ Այն անգամ, երբ Սիլվա Կապտիկյանին ես նամակ էի ուղել, նա անմիջապես պատասխանել էր և գրել էր, որ հայերեն լեզվով գրված այդպիսի գրագետ նամակ ինքը դեռ չի ստացել։ Բանաստեղծ Էդվարդ Միլիտոնյանը հիշեցրեց, թե նախկինում ինչ արժեք ուներ գիրքը, երբ ամենտուն իր գրադարանն էր ստեղծում, հպարտանում էին, որ նոր գրքեր են բաժանորդագրվում, գնում ու կարդում։ Հովհան Օձնեցու ծննդավայրում նա կոչ արեց հետևել սեփական օրինակին, երեխաներին հեռու պահելով դատարկաբանությամբ ու գրեհեկությամբ հագեցած հեռուստասերիալներից փոխարենը հայ դասականների ստեղծագործությունները կարդալ։ Եթե գրի ոգին մեզանում մարի, մեր ժողովուրդը ընդհանրապես մի թղթե տիկնիկի կարող է վերածվի, ոնց ուզեն ճամարտել, ոնց ուզեն ուրեմն այդպես վարվեն իր հետ։ Իրենց ողջույնի խոսքով հանդես եկան նաև մեր հայրենակից գրողներ Ֆելիքս Շաքարյանը և Լենա Անթարանյանը։ Օձունը իր մեջ կենտրոնացրել է խորհրդային միության ամբողջ պատմությունը, և նաև ես գիտեմ պատմություն, այնպես որ Օձունով ես կարողանում եմ բարձրացնել այնպիսի հարցեր, որոնք որ անհրաժեշտ են եկող սերունդերի, ես գրում եմ եկող սերունդերի համար։ Երջանիկ եմ, որ այս հրաշք գյուղի ծնունդն եմ, երջանիկ եմ, որ այսօր դուք կար, երջանիկ եմ, որ այսօր ինձ բախտ վիճակվեց իմ հայրենի տանը լինել։ Օձունցիները պոեզիայի հետ շփվելու հնարավորություն ունեցան վայելելով Սիլվա Յուզբաշյանի ասմունքը։ Ասի թե մարդ է գախլտում, չեք տեսնում մարմինս ծավալ, չարեցի հոգին տաղերում, աննկում համար է ասին, խնդացին, քրքրջացին միայն, որ այդպես մնացել եմ մեր, դարերի հիացմունքը վսեմ, տաղերիդ համար է ասին։ Հյուրերը եղան նաև Օձունի Սուրբ Աստվածածին եկեղեցում, որտեղ եկեղեցու ընդհանուր պատմությանն ու վիճակին ծանոթանալուց բացի աղոտ բարձրացրին առաստված։ Հայաստանի գրողների միության նախագահը պատվիրակության հետ մասնակցեց նաև Օձունի համար մեկ դպրոցի Վաղամեռի կուսուցչուհի Դոնարա Մայլյանի անվան ընթերցասրահի բացմանը, որի ժամանակ ընթերցասրահի 250 միավոր գիրք նվեր ստացավ։ Ընթերցանի բացման գաղափարը դպրոցի շրջանավարտ Դոնարա Մայլյանի սան Արփինե Ալավերդյանինն էր։ Ինչպես ասած, հիմք հանդիսացավ այս ամեն ինչի, այն որ գրականություն թերևս գյուղեր շատ քիչ է հասնում, նոր գրականություն, իսկ ես մի լավ պատգամ ունեի, մի ասա չկա ոչինչ, եթե չես ուսումնասիրել, չես ընթերցել ու չես հետևել։ Իսկ այդ պատգամը ինձ պատգամել էր իմ շատ սիրելի ուսուցչուհին, բացի գրողների միության նախաձեռնությունը, իմ
մեր այս ծրագրին աջակցել են նաև անհատ գրողներ՝ Ռազմիկ Դավոյան, Գրիգոր Ջանիկյան ու անուններ, ովքեր իսկապես թե իրենց գրականությամբ, թե իրենց գրադարանի արժեքավոր գրքերով փորձել են համալրել մեր գրադարանը։ Ամենակարևորը նաև, որ այս աշխատանքը պիտի շարունակական լինի, շարունակական համալրվի նոր գրականությամբ և նոր ասելիքով։ Համատարած բոլոր համայնքներում ընթերցողների թիվը պակասել է, բայց այսօր փորձում ենք վերականգնենք նախկին ավանդույթները։ Եթե մի քիչ տեղաշարժ նկատվի, ապա դա լինելու է նաև բոլորի ջանքերով, գրքեր միմյանց նվիրելով և ընթերցասրահում մեծ գրականություն ունենալով։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստուհի Սիլվա Յուզբաշյանն ասաց, որ անկախ Հայաստանի օրոք առաջին անգամ մասնակցեց ընթերցարանի բացման, այլ ոչ թե սուպերմարկետի կամ որևէ այլ բիզնես կենտրոնի։ Դրա համար էլ կարծում եմ, որ դեռ ամեն ինչ կորած չէ։ Իսկապես պիտի մենք հասկանանք, որ նյութական կորուստները կարելի է վերադարձնել, իսկ հոգևոր կորուստները անդառնալի են։ Իսկ այսօր ես ուղղակի ոգևորված պիտի գնամ տուն և պիտի վաղվա օրս վերագտնեմ, այսօր ինձ շատ օգնեց իմ վաղվա օրը վերագտնելու համար, որտև ուղղակի հիացմունք ապրեցի։ Ընթերցասրահի տպավորությունների գրքում առաջին գրառումը թողեց գրողների միության նախագահ Լևոն Անանյանը։ Մեր ամբողջ պատվիրակությամբ, գրական պատվիրակությամբ ներշնչվեցինք, ոգեշնչվեցինք, որ ամեն ինչ կորած չէ, որ կեցե գրականությունը, կեցեն ընթերցողները, և մենք քայլ առ քայլ միասնաբար հաղթահարում ենք այսպես կոչված ընթերցանության չգնաճանը։ Արմանուշ Նիազյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։